ենթակայության ներքո գտնվող որևէ այլ բաժի։ Ուրեմն, հետևաբար այսպիսով պատասխանատվությունը ուղղակիորեն մնում է գլխավոր դատախազի վրա։ Ինքը ինչպիսի գործընթացներ կձեռնարկի, կնախաձեռնի, առաջկա օրերի ընթացքում կիմանանք։ Վստահ եմ, որ հետ կապ կլինի հավանաբար, եթե դեռևս պատասխանատվության գիտակցության վերջին նշումները չեն փոշիացրել ու կորցրել, եւ այդ ընթացքը կշարունակվի, եւ հուսանք, որ անհույս հուսով հուսանք, որ իրենք նաև գործընթացներ կսկսեն հանցակցին պատժելու համար, եւ սակայն այդուհանդերձ մենք հետամուտ ենք լինելու, որպեսզի այս գործընթացը առաջկա ժամանակներում հաջորդական քայլերով ընթանա առաջ։ Ուրեմն արձանագրենք մի բան։ Մենք այսօր հստակ կերպով արձանագրեցինք, որ մեր երկրում մեկ տարի շարունակ Արցախի Հանրապետության նկատմամբ գործված էթնիկ զտման կամ ավելի ճիշտ ցեղասպանության տարեր պարունակող գործողություններին Հայաստանի Հանրապետությունը, նրա ղեկավարը կամ ղեկավարի աթոռը զբաղեցնողը, որը ի պաշտոն է կոչվածը երաշխավորը լինելու մեր ժողովրդի անվտանգության, դրսևորել է հարցավոր անգործություն եւ միևնույն ժամանակ իր բարքով եւ իր գործողություններով հարցակից է եղել գլխավոր հանցագործին, որն է Ադրբեջանի Հանրապետության եւ նրա նախագահ։ Եվ հանձնելով այս գործերը մենք այդ փաստը արձանագրում ենք։ Երկրորդ փաստը, ևս մի անգամ արձանագրում ենք այն հանգամանքը, որ դժբախտաբար մեր երկրում պաշտոնյաները իրենց պաշտոնյա լինելու գիտակցությունը չունեն, թերևս ունեն, բայց գտնվում են մեկ հրահանգի ներքո ուղղակիորեն։ Եվ այստեղ չիչները կամ իրենց տեսքով, կամ ներկայացուցիչների տեսքով, դրա մասին է վկայում, որը նաև ամոթի և պախարակման մեզ համար երևույթը, և այլ ես ասում եմ, ամոթ ձեզ, որ դուք սնվում եք ուղղակիորեն, ձեր տուն եք տանում, ձեր ընտանիքներն եք սնում մեր ժողովրդի փողերը, և անպատասխանատու եք նրանց հանդեպ։ Եվ երրորդ ուզում եմ բոլորի շնորհակալություն այդտեղ, շատ սիրելի ժողովուրդ, շատ սիրելի ժողովուրդ, բոլորի շնորհակալություն այդտեղ, ձեր համառության համար, կամքի դրսևորման համար, այս ժամին և ընդհանրապես որևէ տեղ գտնվելու համար։ Մեր պայքարը շարժում է իր ընթացքով ընթանում, բյուրեղանալու ընթացքով է գնում։ Եվ ես շատ ուրախ եմ, որ ձեր մասնակցությունը բոլոր իմաստներով կարևոր դերակատարություն ունենալու մեր վերջնական հաղթանակի համար, անկախ նրանից, թե ով ինչ կբարբաջի, ինչ կասեն, ինչպես կխոսեն, ինչպես կբնութագրեն, ինչ վերագրումներ կանեն, այստեղ հավաքված են մարդիկ, որոնք հայրենիք ունեն, որոնք պատրաստ են իրենց հայրենիք ունենալու գաղափարի, գիտակցության, ապրումի, ապագայի նկատմամբ իրենց տեսիքների և իղձերի երազանքներ իրագործման ետևից գնան։ Դուք եք դա, սիրելի ժողովուրդ, դուք և միայն դուք, որի համար և խոնարհում, և շնորհակալություն ձեզ։ Առաջիկայում մի քանի օրերի ընթացքին մենք կտեղեկացնենք, թե մեր հաջորդ գործողությունը ինչ է լինելու, կա ծրագիրներ, ամեն ինչներ, քայլ առ քայլ, ուրեմն կտեղեկացնենք, թե ինչ է լինելու, մինչ այդ այլ փոքր մեծ դեպքեր տեղի կունենան, ինչ-որ բաներ, իրադարձություններ, դրա մասին հավանաբար դուք տեղյակ կլինեք, բայց ինչ տեղի կունենա հաջորդին, ձեզ հավելյալ կտեղեկացնեմ ես և կասեմ, թե ինչ է տեղնում են։ Սա նպատակ ունի միայն, ոչ թե թաքցնել ձեզանից, այլ միայն և միայն, ուրեմն չհայտնել են մտածումների մասին, որոնք այս կամ այն ճանապարհով հանկարծ հայտնվում են ոչ համապատասխան տեղերում։ Տեսա, մեքենայի մեջ դրված, պարզ, միակ տիկնիկ է,
Մեքենայի մեջ դրված, ասեմ ձեզ, առավոտից հետևել են, մեքենաներ են հետևել, իմացել են, որ այնտեղ տիկնիկ կա, իմացել են, որ այդ դրամները կա, եւ պատրաստ կանգնած էին ոստիկանություն տարբեր անկյուններում, ուղղակիորեն շնչակտուր հարձակվելու, որ փրկեն այդ տիկնիկին կա, ինչպես ասացին, ուսումնական վարժանք անելու, ձերբակալելու այդ տիկնիկին, բայց ձերբակալեցին, բզիկ-բզիկ արեցին ուղղակի։ Հիմա ես պարզ բանն եմ ասում, ժողովուրդ, ամենապարզ դրվագը, որը այսինքն հայտնել ես, չես հայտնել, գիտեն, չգիտեն, երկրորդական, հարյուրորդական նշանակություն ունի, բայց այդ փոքրիկ դրվագը հուշում է, թե ինչպիսի հսկողության և ինչպիսի, այսպես ասած, չանադի ներգրավվածության մեջ են մենք ապրում, այսպես կոչված իրավապահ համակարգի կողմից, հետևաբար չեմ ուզում ասել հիմա, թե ինչ ենք անելու, առաջիկային կասեմ, երբ ժամանակը գա, մեկ կամ երկու օրվա տարբերությամբ անպայմանորեն կհայտնեմ ձեզ, ժողովուրդ ջան, դա կլինի ուղիղ եթերում, կլինի հայտարարությամբ, որևէ ձևով, ինչ ձևաչափով արմար գտանք կհայտնեմ, բայց հավատացնում եմ ձեզ, որ մենք քայլ առ քայլ մեր ընթացքով գնում ենք առաջ, մինչև այն օրը, երբ ասել են, համապատասխան թվով մեր ժողովրդի հավաքվելու, ետ վերադառնալու դեպքում մենք իրականացնենք այն, ինչ բոլորիդ մտքում կա, բոլորիդ մեսերը, գնահատանքը, շնորհակալությունը, շատ օրհնվեք, Աստված պահի ձեզ, այո, էլի եմ հաստատում, ես քաղաքական գործիչ չեմ, ուզեք էլ չեմ դառնում, եվ դա լավ է, որ այդպես է, ինչու եմ ասում դա, որովհետև այս գործընթացները իրենց էության բնույթով այս շարժումը քաղաքական չէ, խուլ ականջների ապացումը։ Sarpazo! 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 Sarpazo!